Առաջ է հերթին դու պտի ժանոյիմ էի ադրես։ Սլավ, մի ռոպես ուսկացա։ Սխալ բան չեմ ասում, լև։ Առաջ է հերթին ժանոն թուլ ա տվե, որ մարդիկ իրան աբրաշացելն են։ Հասկացանք, ուրեմն ինքն էլ նրանց է աբրաշատեղել։ Ես էլ եմ էդ ասում։ Ժանոյի ականջները մի լավ քաշել ա պետք։ Զանգեմ, կանչեմ։ Հա, զանգի ու շատ արագ։ Զանգեմ, բայց շատ չչորես։ Հետ ուզում անկախանա, հա։ Դա, ուզում ա ֆինանսապես ոտքի կանգնի, որ հեռանա մեզնից։ Ոբշակի կոմից ժանոյի քայլերը ճիշտ չեն հասկացվի։ Ժանոն իրա քայլերով ինձ նվաստացնում ա։ Գիտի, որ հարազատամեջ չեն կարա դեմ տանք, դրա համար էլ առիթավորվում ա։ Պարզապես չգիտի, թե ինչ հարազատա։ Ինչքան ես պատրաստվում ինձ տեղ պահես։ Ինչի դու բաբշե հույս ունես տեղից դուրս գալու, արա։ Ես քո համար եմ ասում, որ ստեղից դուրս եկանք քո վերջը վատա լինելու։ Հերես հաստատ սենց չի թողի, բայց ես քեզ տաղավարի բան եմ ասում, արի դու ինձ բաց թող, ես քեզ խոսք եմ տալի, ես հորս կխնդրեմ, կհամոզեմ, քո հետ ամեն ինչ նորմալ կլինի։ Ամեն ուշադիր ինձ ես լսում, դու այստեղ սատկելու ես, ու ինչքան շուտ էդի բենետ մտցնես, այնքան լավ քո համար այդ տղա։ Ոնց չհասկացար, դու ոնց միջև հիմա չհասկացար, որ ես քո տղուն չեմ սպանել, որ ես իրան չեմ ուզեցել սպանեմ, ես իրան չեմ ուզեցել սպանեմ, այդ ամեն ինչի մեղավորը այն վլաձիկն ա, որ էդի չներ, ես որտուց հիմա պետք ա իմանայի քո տղու մասին, որտուց իրան պետք ա հաստատվեի, մի բան էլ ասեմ, հիմա էլ աղջկա թե դա խաղ, հա, աղջկա թե դա խաղում։ Սի դու իրա պատժի հետ գործ չունես, ինչ կատարվում ա ես լավ հասկանում եմ, ինձ բան պետ չի բացատրել, հասկացա՞ր, եթե աղոթել գիտես, աղոթի, հոգուդ փրկության համար աղոթի, ու ինձ չես ասում, ձեր նմաններն ինչ գիտեն հոգին ինչա, բերկությունն ինչա, մեն թանգանոց մարշնալի նստեք կրճեք սրաները վրա։ Ճիշտ կան ես կնդաց վրատ։ Ես չեմ եկել, որ գնամ, ես եկել եմ, որ մենք խոսանք, հետո միասին գնամ։ Դե ուրեմն արի դուրս գանք։ Դուրս գալու կարիք չկա տան։ Ես չէի սպասում, որ ըստ անտեղը կասես, ավելի շուտ ճիշտը կասես։ Դու ես Վլադին ասել տան տեղը։ Հա, իսկ ինչի պիտի թաքցնեի, թաքցնելու խնդիր չունեմ։ Ու ես այն տունը, որտեղ դու պահում ես Ադանեին։ Ադանեին ես չեմ պահում, Ադանեն երեխա չի, ու բացի հետ ինքը ես տանը ապրում, չէ։ Հա, շա, հույս ինձ պատեմ զգում, որ դու ստիպված ես։ Որ ոչ ոք իրան վատ չզգա, դու կգաս իմ հետ։ Չէ, Վլադ, ես դուրս եմ գալիս, եթե դուրս գաս, կարաս դուրը չփակես։ Ժան, ես
Դու քեզ ինչպես կոտան։ Ինչ։ Միացել դու ես ինձ նայում։ Դու հասկանես, որ քո պատճառով Ժանոյին նեղացրի։ Հիմա ասել էի, հա, Ժանոյին նեղացրի։ Բա ես։ Ես հաշիվ չեմ, հա։ Ինչ ես եկել։ Ես չեմ պատրաստվում իմ դժբախտության հաշվին Ժանոյին երջանկացնել։ Էդ դու որտեղ Ժանոյին երջանիկ տեսար։ Էդ ինչ հայացքով նայեցիր իրան, որ Ժանոյի դժբախտությունը աչքիդ երջանկություն թվաց։ Հանդե իհարկե։ Ժանոյի դժբախտությունը միանգամից երևում է աչքիդ։ Իսկ հիմա չէ։ Ինչի ես ով եմ որ։ Կարևորը ստեղ Ժանոն է։ Դավաճան։ Իսկ ես չեմ դավաճանել։ Դավաճանել ես։ Խաչ ես քաշում իր հարաբերությունների վրա։ Հեռացել ես ինձնից։ Ապրում ես ինչ-որ մի հատ տանօտար տղամարդու հետ։ Քնում ու զարթնում եք մի հարգի տակ։ Ու դու ինձ ասում ես, որ դու չես դավաճանել ինձ։ Հետո ինչ։ Ժանոն իմ ընկերն է։ Ինքը ինձ աղբորպես է, ու դու դա շատ լավ գիտես։ Լսի, այդ ընկեր բառը ես չեմ հասկանում, ինչ է։ Լսի, ես խանդում, գժվում, խելագարվում եմ։ Իսկ դու ասում ես, որ ընկերդ է, հա։ Եթե Ադանեն ինձ այդքան հարազատ չլիներ, ես քուլ չէի տա այդ փրչոտին։ Բայց իմ համբերությունն էլ սահման ունի։ Էլ չեմ խոսում ինքնասիրությանս մասին, որ ոչ մեկի թույլ չեմ տա, որ տարորի։ Ինչ ա։ Չէր կարելի ավելի դաստիարակված սկսել։ Մնաք բարև ձեզով։ Իսկ ինչի ձեզով, որտեղ ես մենակ չեմ, Լևի հետ եմ։ Դու վեշնել Լևի հետ ես, էլ։ Տղա քանի գնում։ Անտանելի ես դառնում։ Շուտ մեծացավ։ Դրա համար էլ ինձ հեռու եմ պահում, որ տանելի դառնամ։ Արա չեմ ժոգում, ինչ ա դա այդքան երկար խոսում։ Ասա արի ստեղ։ Էդ ինչի ջղայնացավ։ Քո փեշակն է, անառակ որդի։ Սնաչի տակ։ Ամենաուշը 20 րոպեից լինես Լևի սիրած ռեստորանում։ Իսկ եթե ասեմ չեմ կարա, չեմ գալի։ Կարաս, արա, կարաս։ Ու համը չանես։ Լրիվ քեզ առաքրել ես։ Դու ես դրան շատեր ես տալիս։ Ես։ Չէ, ես։ Դու բայլով։ Եթե Լևը խոստացավ, կանի։ Ես հավատում եմ նրան։ Թող ինքը ինձ չհավատա, բայց ես Օհիրեն հավատում եմ։ Ինքը խոսքի թեր տղամարդը։ Ախ, Տեր իմ Աստված։ Ախ, Աստված, խաղաղվեցի, սիրտս տեղն ընկավ։ Սոս։ Հազար անգամ այդ երեխուն ասացի, որ տանից դուրս չգաս, բան չանես, միչև գամ ես։ Այսքանը իր ասացի երեխա լինի։ Այսքան էլ հորը նմանել։
բա, խի կանգնեցի։ Ես լե գգտնեմ քեզ։ Էէ, Ադամ, սենց չեղավ։ Հաց չես ուտում ընդհանրապես։ Ախր կնի հար ես է։ Իսկ ես քեզ սենց եմ սիրում։ Ինչի դու ինձ սիրում ես էլ։ Էն էլ ինչքան։ Արի սատից խաղեր չխաղանք։ Ադամ Գյորգիչ, ես ձեզ շատ եմ սիրում։ Ու չեմ հասկանում ինչի եք ձեզ թերագնահատում, գիտեք։ Դուք այնպիսի տղամարդ եք, որ կարող եք ցանկացած կնոջ գերել։ Նույնիսկ այս տարիքում։ Ձենդ։ Իմ հրաշք, ախր տարիքը քեզ միայն հմայք ա տվել։ Ձևեր մի թափի մարդը։ Լավ էլի, Ադամ, տես ես քեզ սեր եմ խոստովանում, իսկ դու ինձ ո՞նց ես պատասխանում։ Ախր միանգամից սիրտս կոտրում ես, չէ։ Ինչ ես ուզում, որ բերանդ փակես, էլ չբացվի։ Որ բերանս չբացվի կնոջդ մասին խոսելու, թե… Իմ կինը մահացել է, ինքը չկա, պարզակ ես։ Իսկ քո ներկայիս կինը ողջ է ու երեխայի ա սպասում։ Դու պատրաստ ես ընդունել մեզ քո տանը սիրել ու պաշտպանել։ Թերևս կարիք չկա հիշեցնելու, որ իմ պատասխանը կախված է հենց քո պատասխանից։ Հա, կընդունեմ։ Լավ չլսեցի։ Հա, կընդունեմ։ Ինձ ու երեխուն։ Հա, քեզ ու էտ լակոտին, էտ երեխուն, որին կրում ես կրսկիտ տակ։ Այսա ուրիշ բան կյանքս։ Ուրեմն ես կարող եմ հենց այսօր տեղափոխվել մեր տուն։ Էն ինչ որ տեսել ես, ինչ որ լսել ես, մոռանում ես, թե չէ ես քեզ կվերացնեմ։ Բայց ես ոչ մի բան ոչ տեսել եմ, ոչ էլ լսել եմ։ Դե ուրեմն սենց ավելի լավ։ Նպատակասլաց աղջիկ եմ էլի հոզորով չի։ Հետաքրքիր մարդ ես, Ադամ, բա ես չի մանեմ ինչի ես տիկնոջդ մերցրել, եթե ողջ ա։ Լև, ինչի կանչեցիր ստեղ։ Ժան ունեցա, որ որայը կհասնի։ Սլավ, ալիկը շունգ էլ աղբերս է, հեռախոսով չէր կարողանում նույնիսկ խոսել, խեղտվում էր, չգա, չհասկանամ ինչ ա եղել։ Բայց աղբերը դու Ժանոն իրար չեն սիրում։ Էդ հիմա կարևոր չի։ Ապեր, ապեր, դու օգնես ինձ, ապեր։ Բարի օր, ալիկ։ Ազար բարի, ցավդ տանեմ, կնայես գլուխսել ես խառը, չեմ հասկանում ինչ եմ անում։ Հանգստացի, ինչ է եղել։ Ապեր, պիտի օգնես ինձ ես, եթե ես անգամ ինձ չօգնես, ես կծնդեմ ցավդ տանեմ։ Չեմ հասկանում հիմա ինչ է եղել, ինչի մեջ ես ընկել։ Ես ոչ իման, ես ինձ համար գործ տեղը նստած աշխատում էի, ու մեկ էլ Արամիկս զանգեց։ Եթե դու չէ, ուրեմն դուռակը տա։ Դու չէ, դու ինքդ մեղք չունի, ցավդ տանեմ, ինքդ ես անգամ մեղք չունի։ Իր հեռախոսը բանաչն էր զանգողը։ Գողացրա տղուս, ապեր, տղուս իրա մոտ ապահում, ինչ ասես կարանի հետ ա։ Ինչ ա ուզածը, եթե տարել ա, ուրեմն դիմացը մի բան պտի ուզի։ Վրեժի ծարավն ա ուզում հագեցնի։ Ինչ, կարող ա սպասված չէր քեզ համար, ալիկ, թե կարծում էիր պալաչը մոռացել ա իր տղու թափված արյունը։ Հա, դու մոռանում ես ով ա պալաչը, մոռանում ես թե ինչ ընդունակությունների տեր մարդը։ Ցավը տանեմ, որ մոռանայի, հիմա քեզանից օգնություն չէի խնդրի։ Ա
Ասենք եկար գտար ինձ, հետո ինչ փոխվեց։ Հիմա երկուսս էլ պիտի մեզ ցավ ապրենք, ու հետո պիտի արցունքով աչքերով բաժանվենք։ Իսկ ես չեմ եկել քո հետ խոսամ ու գնամ, ես եկել եմ քեզ տեղից տանեմ, դու գալու ես իմ հետ ադանի աղջիկը։ Վլադ, ես չեմ կարող, ես չեմ կարող, չես հասկանում դու։ Կգաս։ Չի, ուժովա, ստիպելովա, հա։ Չէ, սիրելովա, իսկ դու ինձ սիրում ես, ես էլ քեզ եմ սիրում, ես չեմ հասկանում, ինչի ես մեզ զորով բաժանում, եկել ես չեմ անում, թարել ես ում տանը, ընդհանրապես ինչ գործ ունես ես թրջվածի հետ։ Լսի, մի վիրավորի էլի Ժանոյին, ինքը իմ ընկերն է։ Օտար տղամարդ է ինքը իմ համար, ով անտարբեր չի քո նկատմամբ, այդքանով ամեն ինչ ասված է, վերջ։ Լսի, բայց եթե մենք իրար հետ չենք, եթե մենք միասին չենք, քեզ համար ի՞նչ տարբերություն, թե ես որտեղ կապրեմ և ում հետ։ Լսի, դու ղժում ես իմ վրա, թե քո կարծիքով սիրել նշանակում է կայֆաված լինել։ Որքան գուզե, որ քո ասացի պես լիներ, չես պատկերացնի։ Ես գիտեմ, որ ասացիս պես չի, ու դու էլ ես տարապում մեր բաժանումից, ու կոտոշավորի նման, իդեպ դու գարասկոպով ինչ ես։ Խոյ։ Այդ էլի, կոտոշավորի մեկն ես, ակաշներդ ու աչքերդ փակում ես, ու ինչը վերջ քո ասացն ես տանում առաջ։ Վլադ, դու լավ գիտես, թե իմ կյանքում հիմա ինչ եմ կատարվում, ես տեղ չունեի գնալու, իսկ Ժանոն միակ մարդն ու ես կարայի դիմեի։ Իսկ ես, չլինի մեռել եմ, խաբար չեմ, ես ընդհանրապես ով եմ քո կյանքում։ Խնդրում եմ, էլի քեզ էլ մի սկսի։ Էդ ես եմ քեզ խնդրում, պարզ խոսել, մարդավարի խոսել։ Իսկ ես ինչ եմ անում։ Մտնայի աչքերիս մեջ։ Ինչի համար։ Նայիք, ասեմ։ Նայում եմ։ Սիրում ես ինձ։ Կարաշ չպատասխանաս, քանի որ ես լավ տեսողություն ունեմ, տեսնում եմ, որ սիրում ես ինձ, ու նաև զգում եմ, թե ոնց են ձեռքերդ տողում ձեռքերիս մեջ։ Յարա։ Չես դիմանում, տանջում եմ քեզ, բայց դեպքում ինչ ես եկել վերընկել ուրիշի տանը, չես ինձ թողել։ Որովհետև մեր միությունը… Ինչ մեր միությունը, էլ չսկսես քո հին հեգյատները նորից պատմել, հերս է քեզ ասել, հորս պահանջով ես ինձ թողել, հը՞։ Դու էլ գլուխդ կախ գարանպես եկել ես ստեղ, դե խոսա, ասա, ստի, եթե տենց չի, ասա, որ տենց չի։ Նստի, կգա։ Բաճասիր հետը տա։ Չնաց, ես էլ լսավոր հետը տա։ Տեղ գնաց, համբերի կգա։ Դեմ կանչում է, ամը գնում է։ Ինչի, սպասելը պատլի դեմա Ժանոճան։ Սպասել չեմ սիրում, Սլավաճան։ Հնենց ա, որ ոչ մեկ սպասել չի սիրում, բայց եթե լևը քեզ սպասել ա, ուրեմն դու պետի սպասես ու սպասես։ Հա, սպասեմ, սպասեմ, որ հանկարծ էլի չջղայնացնեմ ձեզ, բայց գոնե սպասել ու զիմանամ ինչի եմ սպասում էլի։ Լևը կգա, զիմանաս։ Ինչի դու չգիտես, թեման ինչա։ Գիտեմ, բայց լևը կգա, ինքն էլ կբացի խոսակցությունը։ Հա, ճիշտ ես, տենց է էլի,
Անրձակները միշտ էլ փեսեկի շվակի տակ են ապրում, չէ՞։ Ռամկեքիցդ դուրս ես թռը։ Անընչանես թռած մնաս, ջահել։ Ոնց ասես։ Ապեր, ինչքան մարդ ունես ծաղին ոտի հանի, ապեր, հավատա ես ամենակարևոր պահնա, եթե ես տխուս կործերի, իմ արև չեմ դիմանա, քո արև, ապեր, չեմ ձգի, կմեռնեմ, ծավը տանեմ։ Հիմա հասկանում ես, չէ, ուրիշների հետ ինչա կատարվում, երբ իրանց ծակերին ես գտնում։ Լավ էլ է, ապեր, հիմա դնելու ես խրատես։ Չէ, պարզապես ասում եմ, որ վերջապես տեղավորվի ուղեղիդ մեջ, որ ուրիշներն էլ կարող են ցավ ապրել, որ ուրիշների երեխեքն էլ իրանց համար շատ թանկ են։ Լավ էլի, բրատ։ Ալիկ, այն, որ դու հիմա պալաչին մեղադրում ես, մենակ անկեղծ, դու պալաչի փոխարեն ինչ կանեիր։ Հա, չէ, դու այսքան չէիր սպասի, իհարկե, պալաչի պես ամիսներով չէիր տվայտվի, դու ժամերի ընթացքում կգտնեիր ու կպատժեիր, չէ, կվերացնեիր դրան։ Հա, հա, իհարկե, հա, բայց հիմա հասկացար, որ տղետ ինձ մոտ ավելի ապահով էր։ Պալաչը, տղուս հեռախոսով ա զանգում նորից։ Լավ։ Հա, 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 ալո։ Էնում թանգ աղբերնա, Սեդրակիչ, բարև, ոնց ես։ Դուր տղուս ձենը լսեմ։ Ինչի տղետ, ուզում ա քո հետ խոսա, որ ձենը լսես։ Խոստանում եմ քեզ, սաղ թողնեմ, մենակ թե տղուս մատով չկպնես։ Դիտ խոստանում ես, սաղ թողնես, հա։ Մեսի, մեսի, շատ բարի ես, Աստված կգնահատի քո բարությունը։ Քեզ ամենակարող չպատկերացնես, աննասուն, եթե տղուս մազին կպել ես, ես քեզ էլ կսպանեմ, աղջկան էլ կսպանեմ այս իմ ձեռքերով։ Ես սպասում եմ, որ դու ավելի ծանր կտանես որդուդ բացակայությունն ու կորուստը։ Կարող արդեն տղես չկա, պալաչ, դու էլ հիմա խաղեր ես անում, հա, ինչ ճիշտ ասա։ Պալաչն արդեն իրա գործն արել է։ Հիմա ինձ լսի ուշադիր։ Ահա, օգնության հասավ գողական աղբերը, հա։ Լսի, պալաչ, հասուն մարդիկ ենք ու լակոտությամբ առաջ շարժվելը շատ ամոթ է։ Ինչն է լակոտություն, աղբորդ լակոտին սատկացնելը։ Ուզում ես սպանել Արամիկին, սպանի։ Ինչ ես ասում, ապ… Ձեր գողական պայնատները ո՞նց է, որ երեխու դարունը թափում է, պատժում են, չէ, իսկ ով էլ որ չի պատժում, դարունը դե գիտես ինչ էլ չասեմ։ Հա, կա տենց բան, բայց ուզում եմ իմանաս, որ Արամիկի արյունը անպատասխան չի մնա։ Ես չեմ նստելու ստեղ, որ գաք ինձ գտնեք ու պատժեք, ես ես լակոտին կսատկացնեմ ու կգնամ, ինձ ստեղ էլ պահող բան չկա։ Քեզ ստեղ պահող բան կլինի ու մենակ դու չես, պալաչ։ Դու չուրով դիր հերնանիցի, կրուզի տարա թո տաղ ստեղ նա, թո ասել տեղը։ Ումով եք ահ տալիս, Սարգսյանցի աղջկանով, ասեմ, որ ինքը պաշտպան ունի ու այդ պաշտպանը գտնվում է քո ձեռքի տակ, հենց ինքը ժանունը։ Ինչ ասեց, ապեր, ինչ-որ բան պարզեցիր, ծավը տանեմ։ Լուրջ Արամիկի հարցը։ Ես քեզ հարց տվեցի, հորս պահանջն ես կատարում։ Սա նաև իմ ցանկությունն է։ Քո ցանկությունը գումարած հորս պահանջը։ Հա,
գիտես հորս պահանջը իմ համար հասկանալի է ինչ-որ տեղ, բայց այդ քո ցանկությունը իմ համար շատ անհասկանալի է։ Եթե սիրում ես ինձ, ինչ պետք է մենք միասին չլինենք։ Որովհետև կա մեկն, ով հղի է, և կես մեկի փոխարեն միանգամից երկու երեխայի ապարգևելու։ Մի քիչ տարբեր ասացիր, լավ այս անգամ չասացիր կինդ, բայց իհարկե երեխային չմոռացար։ Քեզ դուր եկավ այն ինչ տեղի ունեցավ շաբաթներ առաջ, թե իմ կյանքն էր վտանգված, թե քո։ Անցանք, պրծավ այդ պատմությունը, հիմա ես քեզ լրիվ ուրիշ բան եմ առաջարկում։ Ես ուզում եմ մենք միասին լինենք, ես ուզում եմ դու կապես քո կյանքը իմ հետ։ Չեմ կարող։ Բայց պիտի կարողանաս, պիտի։ Մենք չպետք է զոհաբերենք մեր սերը, այն էլ ինչի համար, չեմ իմանում։ Իմանում ենք, Վլադ։ Դե գոնե մի հատ պատճառ ասա, ձևի համար, գոնե մի հատ։ Դրանք շատ են, ու դու դրանք գիտես։ Հերիկա, ես էլ չեմ խոսալու, չեմ համոզելու, չեմ խնդրելու, մենակ մի հատ բան կարամ ասեմ, ես քո վերջին հնարավորությունն է, արի գնանք, արի միասին լինենք, վստահի ինձ, խնդրում եմ թույլ դու հոգ տանամ քո մասին, հը, ուժեղ աղջիկ ես, ինչ ես կուճակել։ Գնա, Վլադ, գնա։ Վախեն մեզ չդիմանաս, հա, վազես գիրկս ընգնես։ Հա, հա, ես վախենում եմ իմ զգացմունքներից։ Ուրեմն ես բարի կգտնվեմ, ևս մեկ անգամ, մեկ օր ժամանակ ունես մտածելու ու ինձ պատասխան տալու, ու նաև մի օր ժամանակ ունես ստանից դուրս գալու, որովհետև քո այս տանը ժանոյի հետ մնալը իմ համար անընդունելի է։ Ինչ էի կար, Վլադ, առանց ընել լավ չէի։ Ես քեզ չխնդրեցի տանը մնալ, մինչև խանութից գայի։ Այն որ դուրս եկա, ի՞նչ ա եղել։ Ո՞ւր էիր։ Համխես տենց նայում, ուզում ես հասկանաս ծեծված եմ, թե չէ։ Ո՞ւր էիր, հարց եմ տալիս քեզ։ Դուրս է եկել գործով։ Ոնց հասկանում եմ, չես ուզում ասել, հա, թե ինչ գործով էիր դուրս եկել։ Լավ, չես ասում, քո գործն ա, ոնց ուզում ես, բայց հիմա արի բարձրանանք տուն, ցուրտ ա։ Մամա, ոնց անենք, որ շուտ տեղափոխվենք։ Ինչի համար։ Ոնց ինչի համար, տեղափոխվելու, մամ, չորոշեցինք, որ տեղափոխվում ենք։ Հա, որոշեցինք, բայց ինձ թվում ա դեռ շտապել պետք չի։ Հա, չշտապենք, որ այս անգամ էլ գա ու տուն բարձրանա, չէ։ Նա էլ չի գա։ Ինչ գիտես։ Թե մի բան գիտես, ինձ էլ ասա, մամ։ Դե, ոնց ասեմ, ես Լևին դիմեցի, նա խոստացավ օգնել մեզ։ Մամ, ինչի ես այդպես բան արել, ինչի ես Լևին մոտ գնացել։ Քեզ դուր ա գալիս, որ ինքը անդադ քեզ վիրավորում, ա, կամ մենք մեր հարցերը չենք կարում լուծենք, պիտի ինքը լուծի։ Դե գիտես ինչ կա, Լևը դժգոհություն չհայտնեց, ընդհակառակը խոստացավ մեծ սիրով օգնել մեզ։ Երբ ես դու հասկանալու, որ մեր ընտանիքում ես եմ որոշումներ ընդունում։ Իսկ դու երբ ես հասկանալու, որ դու դեռ այդքան մեծ չես, որ որոշումներ ընդունես, ու մեծը ես եմ, մայրդ ես եմ, ասենք ոնց որ դու Լևի մոտ քեզ շատ լավ էիր զգում, հիմա ինչի կատաղեցիր, որ իմացար դիմել եմ իրան, հա՞։ Ես էլ չեմ խոսալու, չեմ համոզելու, չեմ խնդրելու, մենակ մի հատ բան կարամ ասեմ, ես քո վերջին հնարավորությունն է,
Արի գնանք։ Արի միասին լինենք։ Ախ, Վլադ, պարտադիր էր չէ գալդ։ Պիտի անպայման օրս փչացնեիր։ Առանցդ էլ տեղս չէի գտնում։ Ես թե ինչի ես հեռախոսը լացնում։ Կա քանի կար Վլադներ, հիմա ինքն է ձուկը ծնի։ Աղջիկը զանգիչ չի պատասխանում։ Ու ես սա ձեր պատճառով հորդ պատճառով ամնից պատներ։ Ալո։ Բալես։ Ինչ լավա որ ձայնը լսեցի։ Գիտես, եթե զանգել ես միայն իմ ձայնը լսելու, ես էլ քո կեղծավոր բառերը, ուրեմն ասեմ, որ իզուր ես զանգել։ Աղջիկս կարող է լինում, արդ չլինի, իրար հետ խոսելու, երսում եմ կարող ենք էլ իրար չտեսնենք։ Եթե որևէ ուրիշ բացահայտում չունես անելու, ես հեռախոսը դնեմ, հա։ Ես բոլոր իմ գաղտնիքներին ինձ հետ գերեզման կտանեմ։ Ուզում ես վախացնես ինձ, ուզում ես մտածեմ, որ կյանքիդ վերջ ես տալու։ Ես իմ զոհի, վերջին զոհի աչքերի մեջ եմ իմանալու, ինչ սա գիշատիչա, որի ճիրանների չատերին եմ փրկում։ Ինչ ես խոսում, պա։ Ես Գորիս Վրեժն եմ լուծում։ Ես դրան բերել ոտքերի տակն եմ գցել, մատաղ եմ անելու, թե Գորիս համար և թե քեզ համար, ու հետո ես ինքս ճանապարհ կընկնեմ։ Սիչ համես նման բան։ Ես պարտք եմ որդուս, ես պարտք եմ քեզ, թող ինձ աստվածների, որ ես լակոտին ոտքերիս տակ պետք է մատաղանեմ։ Մի վերջին անգամ ուզում էի քեզ ասել, թե ինչքան շատ եմ սիրում քեզ։ Վերջին անգամ ներողություն խնդրել։ Կներես, Բալես։ Ենեն լիվը։ Սլալ, բա չասիր ժանոն է կել սպասումա։ Հա։ Որ հա, բա ինչի ա ոտի վրա, չեմ չոգում նոր ա եկել, թե արդեն գնումա։ Երևի հոգնեց երեխեն, դրա համար կանգնեց։ Ինչ արիք, լուծվեց աղբորդ տղու հարցերը։ Տղերքին ասել են, որ գտնեն, տեսնեմ ինչ կլինի։ Ինչ հեղը որ։ Ընկեր ու թերը, այսքան հերացում, ալիկի տղուն գողացել պահելա ու ոնց որ թե տալու միտքել չունի։ Մոլ ընտեց։ Լև, ժանոն շատ վրազ ա երևում, երևին ենց անենք, որ գործի չգցենք։ Այդ գործունյա ես դարել, հա տղաջանը։ Կարա լինի։ Հա, շատ բան կարա լինի, բայց խոսքերի ուշադրություն դարձրում, քանի դեռ չեմ ներվայնացել։ Ինչ հա, ու առանց այդ դուռակ զամաշկեքի։ Ինչ հա, բացատրի, քանի ես ուտում եմ։ Ժանո, ինձ ասել են իմ օբշակի հետ գործ անելու մասին։ Հա, դու արդեն ասիր։ Հա, չեն խապե։ Իսկ չես մտածում, որ դա կարող է ինձ դուր չգալ։ Դրանք քայլեր են, ուղված Լևի ու իմ դեմ, ժանում։ Չկա այդպես բան, Սլավ։ Ես ինքնուրույն մարդ եմ, փորձում եմ փող աշխատեմ ու առանց ձեր դեմ քայլեր անելու։ Ինչ, վատա։ Դու դեռ խաք ես ու քո խելքը հասու չի այդ գործի համար։ Որոշում ենք մենք ու դու կհրաժարվես այդ գործից։
Չեմ կարա տենց մանան։ Կարող ես։ Պտի անես։ Եթե չես ուզում ինձ այդ պրոբլեմներ ունենալ, պիտի հրաժարվես այդ գործից։ Եթե քեզ փողը պետք ես գտամ։ Եվ հենց հետո որ ես չեմ ուզում քո փողը։ Ես ուզում եմ որպես անհատ կայանամ։ Ուզում եմ ինքնուրույն իմ գլուխը պահեմ, փողը աշխատեմ ու ապրեմ։ Ես չի հասկացա, Ժանոն մեզ մերժեց։ Գուղեղը լավ կերել են։ Ոչինչ։ Աչքիս դու պտի կտրուկ քայլերի գնաս, Լև։ Ես ինձ համար կյանքի ու մահու հարց է։ Մի անգամ արդեն վրիպել եմ, բայց ողջ եմ մնացել։ Երկրորդ վրիպումը ինձ չի ներվի։ Ես ուզում եմ, որ մենք իրարից գոհ ու շնորհակալ բաժանվենք։ Ունենց չստացվի, որ ձեր սխալի համար ես պատասխանում։ Ինձ հեջ հետաքրքիր չի, որ դարպասը փակ է։ Ջարդ եք կողպեքն էլ, դարպասն էլ։ Ես ուզում եմ իմ աչքով տեսնեմ, որ տղես ստեղ չի։